Դուք արդեն խոսում եք հետընտրական զարգացումներից եւ ձեր անելիքներից, բայց կարծում եմ, որ ճիշտ քայլեր անելու համար նախ պիտի հասկանանք այսօրվա պատճառը, հա, մոտավորապես, սենց ասեմ, հասարակության մի մեծ հատված մեծ ակնկալիքներ ունեին այս ընտրություններից, հա, մարդիկ սպասում էին, որ ընտրություններով կլուծվի հարցը եւ կունենանք իշխանափոխություն։ Իհարկե բոլորս էլ գիտեինք եւ այդ մարդիկ էլ գիտեին, որ ոմն մեկը հեշտությամբ չի հանձնելու իշխանությունը, ամեն ինչ անելու է այն պահելու համար եւ պարզ էր, որ ընտրություններով խաղաղ հեռանալու ճանապարհը շատ փոքր հավանականություն ունի։ Բայց այնուամենայնիվ եղավ այն, ինչ եղավ, մարդիկ սպասում էին, որ ընտրություններով հնարավոր կլինի ճանապարհել։ Չստացվեց։ Ըստ էության մարդկանց գիտակցության մեջ մեխվել է, որ դուք պարտվել եք։ Մենք պարտվել ենք։ Այս թևը, այս մտածողությունը պարտվել է երկրում։ Ես իհարկե մի քիչ այդպես այդ կարծիքը չեմ կիսում, կարծում եմ, որ շատ բավականին լուրջ հաջողություն է ունեցել ընդդիմությունը, բայց այնուամենայնիվ փաստն այն է, որ մնաց իշխանությունը իր դիրքերում։ Կուզեի, որ խոսեիք այդ պարտության պատճառների մասին, հա, ինչու պարտվեցիք, ի վերջո մարդիկ մեծ հույսեր էին կապել հենց ձեր ուժի հետ, ոչ միայն ընդհանուր ընդդիմության, այլ նաև հատկապես ձեր հետ։ Եվ մասնավորապես անդրադառնալով ձեր անցած օրվա, մի քանի օր առաջ դուք հարցազրույց էիք տվել լրագրողներին, ասել էիք, որ հաղթել են ադրբեջանցիները, թուրքերը, ամերիկացիները եւ անգամ ռուսները, պարտվել է հայ ժողովուրդը, հա։ Այդ արտահայտությունը բավականին մեծ արձագանք գտավ, կուզեի մի քիչ մանրամասնեիք, մասնավորապես ռուսների պարտվելու պահը։ Նայեք, մենք չենք պարտվել։ Եթե այդ հարցազրույցը դուք նայել եք, ես ասել եմ, որ մենք չենք հաղթել, բայց Փաշինյանն էլ չի հաղթել։ Իրոք դա այդպես է, որ դուք պատկերացնեք, ես ուզում եմ ձեր հարցին մի քիչ երկար պատասխանեմ, գոյություն ունի երկու Փաշինյան։ Մի Փաշինյանը դա մարդ է, չնայած շատ վատ մարդ է, բայց մարդ է։ Թույլ, վախկոտ, ստախոս, ագահ մարդ է։ Այդ բազայի վրա դրսի ուժերը, նու երևի հասկանում եք, հայտնի երկրների ուժերը կառուցել են մեխանիզմ։ Նորից դա կոչվում է Փաշինյան, բայց դա արդեն մեխանիզմ է։ Այդ մեխանիզմը ծառայում է Հայաստանը եւ հայ ժողովրդին ծնկի բերելու համար։ Եւ ամենավտանգավորը, որ շատ երկրներ ուշադիր նայում են այդ մեխանիզմի գործունեությանը, նույնիսկ կարելի ասել հավանություն են տալիս այդ երկրների գործունեությանը, չհասկանալով, որ այդ մեխանիզմը բերելու է առաջի քրիստոնեական պետության վախճանին, քանի որ մեր հարևան երկրները խաղաղության քողի տակ պարտադրում են մեր պետության ոչնչացման ծրագիրը։ Մենք պայքարում ենք այդ մեխանիզմի դեմ, որովհետև բացարձակ իմաստ չկա պայքարել Փաշինյան մարդու դեմ։ Այս մարդու վախը բռնել են, երեք անգամ պարտության մատնելով, ինքը արդեն անճարի կարգավիճակում վազվզում է տարբեր պետությունների առաջ, իր ծառայությունները մատուցելով իշխանությունը պահելու համար։ Ինչքան կվազվզի եւ ինչքան կընդունեն ու կհավատան, մենք հիմա կտեսնենք, քանի որ շատ պետություններ հավանություն տվեցին, շնորհավորեցին։ Դուք գիտեք, Ռուսաստանը հավանություն չի տվել, դեռ սպասում է։ Ինչի համար ես ասեցի Ռուսաստանն էլ է հաղթել։ Որովհետև Ռուսաստանը մինչև հիմա մեզ վերաբերվում էր որպես դաշնակից պետություն։ Եվ համբերությամբ նայում էր մեր արած բոլոր հակառուսական փոքր քայլերին։ Այս ընտրություններով Ռուսաստանը ստացավ հնարավորություն իր ուժը ցույց տալու, Եւ մենք արդեն տեսնում ենք, որ այդ պրոցեսը սկսել է։ Մենք չպետք է թույլ տայինք Հայաստանը դարձնեինք հակառուսական կենտրոն։ Ինքը եվրոպացիներին կարողացավ վաճառել հակառուսականությունը։ Ես չեմ հավատում, որ եվրոպական մի երկիր կամ մի եվրոպական արժեքների մեջ ինքը տեղավորվում է, բայց ինքը, հասկանալով ստեղծված իրավիճակը Ռուսաստանը եւ այդ պետությունների միջև, կարողացավ վաճառել հակառուսականությունը եվրոպացիներին։ Ամերիկացիներին բոլորս գիտենք ինչը վաճառեց։ Բացեց Սյունիքի դարպասը։ Բոլորս լսում ենք Ադրբեջանի ղեկավարության հայտարարությունները, բոլորս հասկանում ենք, որ դա ընդամենը միջանցք է Ադրբեջանից Ադրբեջան տեղափոխվելու համար։ Բայց քանի որ դա ստորագրվել է Ամերիկայի նախագահի ներկայությամբ, իրենք ստիպված լռում են այս ապօրինությունների մասին, ինչը որ շատ վտանգավոր է, որովհետև մենք գիտենք, որ Ամերիկայի պետության բարձրագույն արժեքները դա ժողովրդավարությունն է։ Եվրոպայում վերջին տարիներին մենք տեսնում ենք, որ դրան ինչ որ տարբեր ձևերով են նայում, բայց ամենայն դեպս Ամերիկայում ընդգծված ժողովրդավարություն կա։ Դրա համար ես ասեցի, մենք հրավիրելու ենք դեսպաներին, հրավիրելու ենք իրենց կառույցներին եւ բացատրենք ինչ է կատարվում Հայաստանում։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանին, այդ համախմբված ընդդիմության խորհուրդը դիմելու ենք Ռուսաստանին, որպեսզի մենք կարողանանք կանգնեցնել այս պրոցեսը, որը Փաշինյանի հետ բացարձակ կապ չունի։ Սա վերաբերվում է հայ ժողովրդին։ Այս սահմաններ փակելը, այս գյուղմտերքների ներմուծման արգելքներ դնելը, մեր աշխատողների, Հայաստանից գնացած աշխատողների խնդիրները Ռուսաստանում առաջացած, հայ բիզնեսմենների խնդիրները, որ ամեն օր առաջանում են Ռուսաստանում, դա պետք է մեկ օր շուտ կանգնեցնել։ Քանի որ ես վստահ եմ, այս իշխանությունը ոչ ցանկություն ունի, ոչ հնարավորություն ունի դա կանգնեցնելու, մենք այդ նախաձեռնությունը վերցնելու ենք մեր վրա եւ փորձելու ենք ամեն ինչ անենք, հասկացնենք Ռուսաստանի իշխանություններին, որ այդ քայլերով տուժվում է հայ ժողովուրդը եւ հայ բիզնեսմենը։